Alo. Իդի ես եմ։ Ինչ այլ է։ Բենց, պապի ճան։ Այդ երեքը մեկենատ գողանում են ու պախտում են կենտրոնի կողմ։ Կենտրոնի։ Հետո։ Դե հետո մեծ արագություն են բացում ու հրապարակի մեջ տեղը դրիվտ են անում։ Ինչ են անում։ Դրիվտ, պապի։ Դրիվտ, էլի։ Չռասնում են։ Ու տենց, ոստիկանները նկատում են, կանգնացնում են, դե դրանից հետո արդեն գիտես։ Այդ երեքին բերեք ինձ մոտ։ Պապի ջան, ես այդ դրանց կբերեն ստեղ։ Հավրես տղա ջան, որ բերեն ես կարամ չէ միատ լենսին լատամ։ Իէ, պապի, բեղավ։ Պապի ջան, մի մոռացի, որտեղ ես գտնվում։ Ստեղ բռնի ուժ չեն գործադրում, ստեղ ամեն ինչ օրենքով է։ Ես ուղղակի կանչել եմ, որ առերեսում անենք, տենք ճանաչում ես, չես ճանաչում։ Եղավ, տղա ջան, եղավ, պայմանավորվեցինք։ Հա, ես էլ իրանք։ Բայ, բայ, իյո, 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 Դենս ոնց հարցակապ վրեքները, տավել աչկմաչ կսաղ բացելա։ Այ պապի, պապի, արա։ Լավա չեն բողոքել։ Ադ ինչ պետի բողոքեն, որ կարող ասեն մարդ ու մաշտ են գողցել ենք, ինքն է բռնելա բերան մերաններս ճարթելա։ Եը, Ալբերտի իկ, եկել ես պապուտ տանես դու նրա, ինչ կեմ փոխտեմ իր սրան, չասկացա։ Կաննարս էլի, կաննիշ ճան, մեծ մարդա չի ասկնում ինչա խոսում։ Ի, ով չի ասկնում, արա, լագոդի խոսալը։ Պապուտ տարտուն, քանի չեմ փոշմանել։ Բաց։ Ահ, տեղն ա ձեզ, ես ձեզ ասեցի չգնանք, մեր խելքի բանը չի։ Նորմալ գողցողներ վարձեն, գողանան բերեն տան մեզ։ Լավա պապին ձեզ կացու տակ կցեց պարուկամ տվիկ պրծավ գնաց, թե չէ բողոքելու էր մի հինք տարով գնայիք։ Ապեր դը ստել բաղթըտ բերեց էլի։ Ավլի աղբեր, կներես, բայց մեր հետ ինչ եղել է քո պաճառով ա եղել։ Ինչի հկեին ռուլիտ իջացիր, ինչի հրապարակի խալու վրա տենց ճռիկներ արեցիր, այն ազգային պատկերասրահի պահակները վախից լեղաճակ եղան տնաշեն։ Դե լավ, լավ, մեղավորներ մանգալու ժամանակը չի։ Ապե դու լը մտածեք ինչ պատասխան եք տալու շեֆին, հե՞։ Ինքը մտածելուց լավա, թող ինքը մտածի։ Ու կմտածեմ,
բայց հիմա չէ։ Սոված եմ։ Գնա մի հատ շալմա ուտեմ գամ։ Առանց մեզ ապե։ Չէ, առանց կծու, առանց սող։ Ամենք ինչ են ուտելու։ Ապեր, ես շատ գիտեմ, ինչ ուտենք ապե։ Ինչ ուտենք։ Արես, Ալլան չի։ Կայնիլ է։ Կայնի, կայնի։ Ալբերտիկ տար կայնես հերը մաշինի սեիկա։ Ալլա։ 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 Հա, պապի։ Այ բալամ ծանը չի, դու օգնեմ, Ալլա ջանդլ է։ Ծանր չի այ պապի։ Չի այ ծավտ։ Պապին չայել վաղթքին ես իչ թոթոլ տոտաներիա, գրգի բարձեցրի հեյոտ երորդար, ույ, արի, արի, ինգի առաջ, այ, բարի է։ Վայ, պապի, պապի, ես ավելի շուտ կծերանամ, քան դու։ Հարգանք եմ հղում։ Բայլուս։ Մի պատչյար, հա, ես ինչ խասյատարը տղեքով իրար պատչել ես, որ թիվնա։ Եյ, ես ոնց այլ է պապին իրա մայբախը քեզա դավերյար է։ Դսուս է եղբեր, որ իմ անաս ես մայբախը ինչ կրակների մեջ ակցե պապին։ Ես չէ էր կասկացում, ես ավտոն ինքան հինը, որ պճանալուց ոչ թե արհեստավոր պիտի կանչես, այլ արհեստավորի հոգի։ Առաջ ինչ պճանալ եղբեր, քշերը տարել էին պապի ավտոն, նոր ենք բլաշատքից բերե։ Ինչի արա, էլի քաշել էր կասկադի աստիճանների վրա ծոցկեք հետ ապարատի կոֆեր խմում։ Արա սետու, քշերը գողցել են պապիի մաշնեն, գնացի բրնվել են աղբեր, մինչև գնացի քաղմասից մաշնեն ու պապիին հանեմ, դեն այդ ինչ օրներ գցե այդ տանողներին աղբեր։ Իրա տարիքի բիձեք էին։ Ինչ բիձա աղբեր, ջահել տղեք էին։ Ջահել տղեն ինչի պիտի գողան այս ավտոնարյա։ Արա չգիտեմ աղբեր, բայց ինձ էլ ահա որ հետաքրքիրով էին, ու ինչի համար էին ուզում տանային այս ավտոն։ Ահ, ահ, ես ծնեմ, ես սովեր արա։ Ես եմ արա ապուշ լագոտ, կշուշ տաս։ Պապի բալնիքով դուր են բացում, գլող չեն բացում։ Շուտ բարձաշու բերեմ դրանք։ Բարձս։ Աստծո վարին ձեր օջախին, Ալբերտ, լավ ես։ Լավ, շատ լավ եմ։ Ալբերտիկ, այդ բալանիները դու վերջիներին թո բարձասնի, դու գրա մաշինն այդ տանեն եսա գալիս եմ։ Դրանք ինչ ձևի դեմքեր ունեին, կարող է կարանանք մեկով, մյուսով, հետաքրքրվենք, բրաբի տանենք, կուրսվենք, տենանք ով են, ինչ են։ Արա ես իմ է, հես այկա։ Ես իմ եմ որն արա, մի հատ ասա իմանանք ինչ դեմքեր ունեին, կարաս գոնե նկարագրես թեթև, մի հատ գտնենք դաստիարակչապրոֆիլակտիկ գործողություններ անցկացնենք, համել դու սենց փշերի վրա չես լինի։ Արա ոնց նկարագրեմ աղբեր, չեմ տեսե, շատ պապին կարենա նկարագրի, այն էլ որ մարդը տպում աշկերի դեմը սև նմա, այն էլ չի իշի։ Արա այդ էլ կա։ Գնեմ եմ, գնեմ եմ, սյո, գնեմ եմ, ուղակի մի հատ ես նկարներն են այմ եսի ուրցևի նկարներ կելի հին չէ, շատ լավ նա շատ լավ։ Վերջացրեցիք աբո պապի։ Համարյա, մի հատ էլ դուրը նայեմ ու գնամ, պտի յուղվի էդի ճրրմը, Ալլա ջան, էդ որ բացինք ես չողեցի ճրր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 րrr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 r
չկա, ես եմ թողեմ։ Այդ տղամարդ չկա, ասի շեցի։ Աբգարդ եպ է գալի սմենից։ Վաղը առավոտ։ Եվ, բա դու մի
չի առավոտ չիս բախում, մենակ մնաս անապկար։ Չէ, պապի, ես մեծ աղջիկ եմ։ Պահ, ումից։ Արի, արի, թուրդ բաս գնամ, ով գիտի հատուկ փագած կլես, որ մնամ ստե մոտդ։ Հաջողություն, պապի։ Հաջողություն, ալա ջան։ Գնամ եմ արդեն ճոգում եշիր։ Բայ։ Հորը ես սրան։ نمیتونه خیلی خونه خوبیه الان آمدن دیگه خدافظ میکنم خدافظ دیگه شقه کسل زرنار بنکرن وای آپرس نانو جان شاد آوانم سین سیروک دونا کاریوره لف شنکا لف هاریوانو چنونک حسا اینترنت و کابلانی کگان کاشن اینترنت به چی باید کابلیان ورنا هروستاتویچه هروستاتویچه میتهش چی بابا ها باید آلیکنره میاترچی استویریگون کگان میاتنن Նանո ջան, բա ինտերնետը։ Պարվինե ջան, մամատ ասեց ինտերնետ պետք չի։ Անպայման պետք չի։ Լավ էլի Նանո, բայց էսի Հայաստանը։ Եսի ջան եմ Իրան ասա։ Բայց եթե Հայաստանը ո՞նց Իրան ասեմ։ Իրանում ասեն Հայաստան ասա, Հայաստանում ասեն Իրան ասա։ Ինչկա, ով եք? Բարի ուրախ պելս, կո ավտունը? Հարցիս հետ կապ չունեցող հարցով մի պատասխարի, ասմ եմ ով եք? Աղբերս, ուզում ենք առնենք ես ավտոն։ Ես ինչ չարտոնված հավաքարը։ Ուզում են պապի 26 առնեն։ Ինչի համար են ուզում առնեն։ Կալեկցիաներ են թե խելագարարը։ Աղբերս, պապուս 90 ամյակն է, ոնց որ անակնկալ ենք ուզում անենք, էլի, ինքը սովետի վաղտով տոպ տոշնի սենց ավտո է ունեցել, շատ է սիրում էլի սենց ավտոներ։ Հաստոր են կալեկցիաներ չեն։ Աղբեր, պապի ծնունդը կշնորհավոր եք իմ կոմից, լավագույն մաղթանքներս կհաղորդեք, ու կասեք, որ այդ մաշտի մոմենտը չէ լավ։ Աղբերս, ենք լավ փող կտանք։ Խոսքի ինչքան լավ։ Ասենք 50,000 դոլար։ Մորս արև։ Ալբերտիկ, մի հատ գնա Իյանի վրա հոգեզի տեսած պահի հեսա գալիս եմ։ Աղբեր, բայց ուր գնամ, խի գնամ, 50,000… Ալբերտիկ, աղբորդ կողմից խնդրանք է հնչվել։ Հարշկա։ Ծանոթանանք, անծանոթներ, որ մայլից եք։ Խի աղբեր, Մայլ եք կա, որ իրենց վրա ավտո չեք ծախում։ Ապեր ջան, մենք ընդհանրապես մեքենա չենք վաճառում։ Թե նենց մտածում էիք 50,000 դոլարի անուն տվեցիք, ուշքներս պետքա գնար։ Թե ծնկներս ծալվեր։ Թե շրթունքս ճաքեր։ Թե հասակս ծաղկերերը։ Աղբեր, չեմ ջոգում։ 50 տարվա մաշին 50,000 դոլար փող ենք տալի, դժգոհ է։ Եկանք հասանք ամենակարևոր հանգրվանին։ Դե հիմա ինձ ասեք ձեզով ա ուղարկել, ու ինչի համար եք ուզում ես ավտոին իրա գնից 5 անգամ թանկ փող տաք։ Ով պդի ուղարկի աղբեր, նոր ասի, պապուս ծնունդի համար նվեր եմ առնում։ Դե հիմա ուրեմն գնում ենք պապիդ։ Ես ձեր պապուն, լիկը հարց ունեմ տալու, համար ծնունդը կշնորհավորեմ, կծանոթանանք, առաջ են գեկարը։ Աղբերս, արի մի երկու բերան իրար հետ խոսանք, իրար հասկանանք, էլի, դու ոնց որ մեզ լրի ուրիշ մարդու տեղ ես դրե իմ աղբեր, արի, արի ծավը տանեմ։ Սետո? Արա ինչ սետո, արա գնա դրանց բրնի, արա։ Արա ուր գնամ, պախան արա։ Ոնց արա պախան, արա լավ էլի, արա ալբերտիքը մի մենք դրանց ուրդուց են կտնելու, արա։ Արա բայց ես չեմ ջոգում, սրանք ով են, իս մաշտից ինչ են ուզում ընգեր, արա։ Արա թան գարաժ ասեմ, ապե։ Նայլը։ Նայլը,
Ես ամենը առաջինը վերն է իրա։ Ալբերտիկի։ Ահա։ Օպուշպան։ Բայց ի՞նչն է օպուշպան։ Մյուսը նային։ Մյուսը տիկը։ Այժմություն։ Ես նայի։ Տափակություն։ Հոմենակ ես չէր։ Մեջներ մի հատ կուլոն կար։ Բա այդ ուրա։ Կախել ես վզիցըդ։ Ցույց տուր։ Տեսնեմ։ Տեսնեմ, ցույց տուր։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Լիլիթը դուք եք։ Այո։ Ալբերտից։ Շնորհակալություն։ Ինքն է ուղարկել։ Ալբերտիկը։ Ահա։ Ֆու։ Դու չես ուտի։ Էկո։ Գերար, համով էր, պես սամտ։ Ապենց շեֆի պահով ինչ ես մտածը, ինչ պատասխան ես տալու որ։ Մտածեցի, որ շեֆին չի կարելի խաբել, ոնց եղելա, տենց է կպատմեք։ Հա, դը ոնց եղելա, տենց է կպատմես, ապե։ Հա, կասեմ հասանք շենքի մոտ, ես իջա տղերքը ավտոն վերցին եկան, նստանք ավտոն մլիցեքը բռնին, հետո բիձեն եկավ սաղից գցեց քացուտակ, ոնց եղելա, տենց պատմում եմ, չէ։ Բավոր ռուջիկը հարցնի, ոնց բռնվեցիք։ Բավոր չհարցնի, արա։ Եկեք։ Հայ, արես դի գրխիդ, թացա։ Ախ, արա։ Արա սեթոյին ցավացնեն, արա մորթելու եմ, արա սեթոյին ցավ պատճառեն, արա։ Արա հետրկիր տեղ ես, արա, իրա զերով եկե բիձու սամակատին 50,000 դոլար փող են տալի, հուշտ ես անում։ Արա այ խելոք, մի քիչ մտածի։ Վախ գանգս, արա 50,000 դոլար փող են տալիս, տարօրինակ բան չես տենում։ Դարօրինակ։ Հա։ Գիշերը պապուտ ավտոն գողանում են, հաջորդ օրը գալիս են, այդ նույն ավտոյի համար 50,000 դոլար փող են առաջարկում։ Չես ջոգում, որ մի բան են չի։ Հա, էլի։ Մի բան են չի։ Բայց ինչ են չի։ Որ ասեմ, մատորի վիճակը կհավատաս, պապուտ ավտոն ինչ որ մեկին պետք է։ Նրա հա, էլի։ Ինչ որ մեկին պետք է, բայց ո՞ւմ է պետք։ Չգիտեմ ո՞ւմ, չգիտեմ ինչի, բայց այդ ավտոն ինչ որ մեկի համար շատ կարևոր է, պիտի պրաբիտ անենք, Ալբերտիկ։ Հա, պիտի պրաբիտ անենք։ Պրաբիտ։ Պրաբիտ։ Ես կամ բարն է եղել շերպջան, ինչ ես խպիչ է։ Կարոչը, ձեզ 26 ժամանակ, որ 26-ը բերեք։